Երեխան աճի համար ուրիշ բան ա պետք, ռեալ, առողջ, բնական ուտելիք, կաթնամթերք, հացահատիկ, մսեղեն, բանջարեղեն շատ, լոբեղեն, առողջ ճարպեր ու առողջությունը չուտելու մասին չեմ, հատկապես երեխաների ժամանակ առողջ բաներ ուտելու մասին աշխատանքներ կան, որ երեխաները ուզում են ֆաստ ֆուդ ուտել այն ժամանակ, երբ որ իրենք ստանում են միկրոէլեմենտների, սպիտակուցների, վիտամինների անբավարար քանակ։ Այսինքն, երբ որ երեխան շատ հաճախ դրսի ուտելիքի վրա է, մակարոնի վրա է, ու ինքը չի ստանում իր համար վիտամիններ, սպիտակուցներ եւ այլն, ինքը անդադ ուզում է յուղոտ, ճարպոտ, աղի, քաղցր, ինչը մեր ֆաստ ֆուդն է ու քաղցրն է։ Իսկ երբ որ երեխային սկսում ես նորմալ կերակրել, առավոտը ձվածեղ ես տալիս, չես իր քմահաճություններին նայում, ինչ որ շիլա ես տալիս, իր համար ամբողջը հատիկ ինչ որ մի բան ես սարքում, ցերեկը ճաշ ես տալիս, ոչ թե ինչ որ բան։ Իրանք էլ չեն ուզում ուտել տենց բաներ, որովհետև օրգանիզմը ոնց որ ներսից կշտանում է, ինքը հասկանում է սովի մեջ չի, որովհետև մենակ էներգիան չի սովի պակաս բերում, ոչ թե շաքար էլի, նաև սննդարան նյութերն են։ Ինքը ավելի առողջ է սնվում։